Շատերը լսել են Սոդոմի և Գոմորի մասին, երկու քաղաքների, որոնք ենթադրաբար ոչնչացվել են երկնքի զայրույթի կողմից, մեղքի և անատակության համար։ Այս անունները մինչ օրս հանդիպում են կրոնական քարոզներում, գրքերում, նույնիսկ քաղաքական ելույթներում, և նրանք ցանկանում են դատապարտել այս կամ այն վարքագիծը։ Բայց իրականում ինչ է կանգնած այս հին լեգենդի հետևում։ Այսօք Սոդոմն ու Գոմորը իրական քաղաքներ էին։ Եթե այո, ապա ինչ պատահեց նրանց հետ։ Այսօք դա երկնաքար էր, երկրաշարժ, կամ արդյոք դա պարզապես առասպել է, ինչպես շատ այլ պատմություններ հին տեքստերում։ Բարև բոլորին, այս տեսանյութում մենք կպարզենք, թե արդյոք այս պատմությունը ունի գիտական հիմք։ Մենք կանդրադառնանք հնագիտությանը, երկրաբանությանը և պատմությանը, ոչ մի միստիկա, ոչ մի կրոնական մեկնաբանություն, միայն փաստեր, հետազոտություններ և տրամաբանություն։ Ինչու է սա կարևոր, որովհետև շատ լեգենդներ իրականում իրական իրադարձությունների վերամշակված հիշողություններ են։ Եվ անցյալը հասկանալու համար մենք պետք է հեռացնենք առասպելների շերտը և նայենք, թե ինչ կարող էր տեղի ունենալ իրականում։ Լեգենդի աղբյուրները։ Սոդոմի և Գոմորի պատմությունը մեզ հայտնի է հիմնականում Աստվածաշնչից։ Ծննդոց գիրքը մեզ պատմում է, որ այս երկու քաղաքները այնքան ապականված էին, որ Աստված իբր որոշել է դրանք ամբողջությամբ ոչնչացնել, երկնքից իջած ծծմբով և կրակով։ Այն նաև նկարագրում է մի տեսակ, որտեղ Խովտը և նրա ընտանիքը լքում են քաղաքը, իսկ նրա կինը շրջվում է այն տեսնելու համար և վերածվում աղի սյան։ Հզոր տեսարան է, պետք է խոստովանենք։ Բայց Աստվածաշունչը միակ աղբյուրը չէ։ Նմանատիպ պատմություններ կան նաև այլ հին տեքստերում։ Օրինակ Ղուրանը նույնպես հիշատակում է Սոդոմն ու Գոմորան որպես չարության համար ոչնչացված քաղաքներ։ Եվ եթե ավելի խորը փորենք շումերական և աքադական առասպելների մեջ, կան նաև հղումներ այն քաղաքների մասին, որոնք աստվածների կողմից ջնջվել են երկրի երեսից։ Դրանք պարզապես տարբեր անուններ ունեին։ Սա հուշում է մի հետաքրքիր բանի։ Նմանատիպ լեգենդներ տարածված էին ամբողջ հին Արևելքում։ Ինչու՞, որովհետև այնտեղ իսկապես ավելի ճախետներ էին լինում, երկրաշարժեր, հրդեհներ, պայթյուններ։ Այդ ժամանակների մարդիկ չգիտեին ոչ երկրաբանություն, ոչ ֆիզիկա, ուստի ամեն ինչ բացատրում էին գեբնական ուժերի միջամտությամբ։ Ահա թե ինչպես են ծնվում առասպելները։ Իրական աղետ, գումարած մարդկային երևակայություն և հայտնվում է աստվածային պատժի մասին լեգենդ։ Մեր հարցն այժմ հետևյալն է. ինչ է իրականում պատահել։ Որտեղ են գտնվում Սոդոմն ու Գոմորը։ Եթե Սոդոմն ու Գոմորը պարզապես հորինվածք չեն, ապա տրամաբանական հարց է առաջանում, որտեղ են գտնվում այս քաղաքները։ Տարբերակների մեծ մասը պատրանշում են Մեդիա ծովի տարածքը, ժամանակակից Իսրայելի, Պաղեստինի և Հորդանանի սահմանին։ Ինչու՞ հենց այնտեղ։ Որովհետև հին տեքստերում ասվում է, որ այս քաղաքները գտնվում են ցածրադիր վայրերում, Աղի լճի մոտ։ Այս նկարագրությունը համապատասխանում է Մեդիա ծովի աշխարհագրությանը, երկրի մակերևույթի ամենացածր վայրին։ 100 տարուց ավել հնագետները փորձում են գտնել այս քաղաքների հետքերը։ Սոդոմի և Գոմորի դերի համար մի քանի հավակնորդներ են եղել, բայց այսօր ամենաշատ ուշադրությունը գրավում են երկու վայրեր՝ Բաբեթ Դրան և Նումեյրան, գտնվում են Մեդիա ծովի հարավարևելյան ափին։ Սրանք բրոնզի դարի հին բնակավայրեր են, որոնք ավերվել են մ.թ.ա. մոտավորապես 2350 թվականին։ Դրացում իսկապես հայտնաբերվել են զանգվածային հրդեհների և ավերածությունների հետքեր։ Երկրորդ ավելի ժամանակակից թեկնածուն Թալ էլ-Համամն է, Հորդանան գետից արևելք։ Այստեղ հնագետները հայտնաբերել են մի հսկայական հին քաղաք, որը գոյություն ունեցել մոտավորապես 3000 տարի առաջ և հանկարծակի ոչնչացվել է մեկակրթաթում։ Եվ այնպիսի ուժով, որ քարերը հարվել են, աղյուսները փշրվել, իսկ շենքերը բազմաթիվորեն ջնջվել են երկրի երեսից։ Այս հայտնագործությունները հիմք են հանդիսացել աղետալի իրադարձությունների վարկածի համար, որը կարող է լեգենդի հիմք հանդիսանալ։ Բայց կարևոր հիշել, մինչ օրս այս վայրերից ոչ մեկը պաշտոնապես չի ճանաչվել որպես Սոդոմ կամ Գոմոր։ Հնագիտությունը դետեկտիվ պատմություն չէ, պատրաստի պատասխաններով, այլ գործընթաց, որտեղ վարկածները ստուգվում, ճշգրտվում և երբեմն մերժվում են։ Եվ եզրակացություններ անելու համար մենք պետք է հասկանանք, ինչն է իրականում ոչնչացրել այս քաղաքները։ Ինչը կարող էր ոչնչացնել Սոդոմն ու Գոմորը։ Ենթադրելով, որ Սոդոմն ու Գոմորը իրական քաղաքներ են, այլ ոչ թե պարզապես խորհրդանիշներ, հաջորդ տրամաբանական հարցն այն է, թե ինչ պատահեց նրանց հետ։ Հին առասպելները խոսում են երկնքից կրակի և ծնծնբի մասին։ Սակայն գիտական տեսանկյունից կան մի քանի իրական սցենարներ, որոնք կարող են նման ազդեցություն ունենալ և հզոր տպավորություն թողնել մարդկանց վրա։ Առաջինը երկնաքար։
Սա ամենաշատ քննարկվող տարբերակներից մեկն է։ Թալել Համամի ավերակներին ուսումնասիրած գիտնականները հայտնաբերել են մթնոլորտում պայթյունի հետևանքների նման նշաններ, ինչպիսին էր 1908 թվականին Սիբիրում տեղի ունեցած Տունգուսկայի իրադարձությունը։ Հետաբերվել են այլ ողքարեր, հալված աղյուսներ, ցնցող քվարց, որոնք բոլորը կարող են առաջացած լինել հզոր ցնցող ալիքի և բարձր ջերմաստիճանի պատճառով։ Հաշվարկվում է, որ եթե նման պայթյուն իրականում տեղի ունենար, ջերմաստիճանը կարող էր հասնել ավելի քան 2000 աստիճանի։ Սա բավարար է քաղաքը վայրկյանների ընթացքում ոչնչացնելու համար։ Երկրորդը երկրաշարժեր և տեկտոնական ակտիվություն։ Մեղրած ծովի տարածքը երկրաբանական բեկվածքների գոտի է։ Այսօր երկրաշարժներ տեղի են ունենում դեռևս հին ժամանակներից։ Ուժեղ երկրաշարժը կարող է առաջացել զանգվածային ավերածություններ, գազի կամ նավթի արտանետումներ, ստորգետնյա հողերից հրդեհներ և իհարկե խուճապ առաջացնել բնակչության շրջանում։ Հին մարդկանց համար նման իրադարձությունը կնմանվեր աստվածների զայրույթի։ Երրորդը հրդեհներ, պատերազմներ կամ սոցիալական փլուզում։ Որոշ ավերված քաղաքներում հայտնաբերվել են հրդեհների հետքեր, բայց աղետալի պայթյունի նշաններ չեն հայտնաբերվում։ Սա կարող է լինել պատերազմների ասպատակությունների ներքին փլուզման հետևանք։ Օրինակ, եթե քաղաքը թուլացել է երաշտի, սովի կամ համաճարակի պատճառով, այն կարող է պարզապես ոչնչացվել հարևան ցեղերի կողմից։ Չորրորդը աղոթների արտանետումներ և շրջակա միջավայրի թունավորում։ Մեղրած ծովի տարածքը ունի ջրածնի, սուլֆիդի, ասպարտի և այլ թունավոր նյութերի բարձր պարունակություն։ Տեսականորեն հնարավոր է գազի արտանետում ստորգետնյա հողերից, որը կարող է առաջացնել զանգվածային թունավորում և բնակչության փախուստ։ Դա կհիշվի որպես աստվածային կործանում։ Ինչ վարկածե ոտիտարկենք, մենք միշտ խոսում ենք բնական պատճառների մասին, այլ ոչ թե գետնականի։ Եվ այսպես է գործում գիտությունը, այն բացատրում է այն, ինչը նախկինում հրաշք էր թվում։ Ինչ է ասում հնագիտությունը։ Հնագիտությունը ենթադրությունների մասին չէ, այլ հայտնաբերված փաստերի։ Կավագործության իրեր, այրված պատեր, սննդի մնացորդներ, մարդկային մնացորդներ, այս ամենը մեզ պատմում է, թե իրականում ինչ է տեղի ունեցել հին քաղաքներում առանց ենթադրությունների։ Եթե խոսենք ենթադրյալ Սոդոմի և Գոմորի մասին, ամենաշատ քննարկվող պեղումները տեղի ունեցել Բաբ էդ-Դրայում, Նումերիայում և հատկապես Թալել Համամում։ Ինչ էր հայտնաբերել հնագետները Թալել Համամում։ Ավերածությունների մակարդակը ծայրահեղ է։ Մի քանի մետր հաստությամբ պատերը քշվել են, աղյուսները հարվել են, կերամիկան ծածկվել է ապակե փայլով։ Հայտնաբերել են հարվածային քվարցի մասնիկներ։ Այն ձևավորվում է միայն հսկայական ճնշման տակ, օրինակ երկրաքարի պայթյունի ժամանակ։ Մարդկանց և կենդանիների մնացորդները հայտնաբերել են պատատված վիճակում, կարծես մարմինները պատատվել են պայթյունի ալիքից։ Այս ամենը նման է հզոր պայթյունի կամ հանկարծակի բնույթի աղետալի իրադարձության հետևանքների։ Բաբ էդ-Դրան և Նումերիան նույնպես մեր թվակությունից առաջ 2300 թվականի մոտ կրակի և հանկարծակի ավերածությունների նշաններ են ցույց տվել, չնայած պայթյունի այդպիսի հստակ նշաններ չկան։ Հնարավոր է սրանք այլ աղետներ են եղել, երկրաշարժ, հրդեհ և այլն։ Բայց ահա թե ինչն է կարևոր։ Այս քաղաքներից ոչ մեկում ապացույցներ չեն հայտնաբերվել, որ դրանք ոչնչացվել են մեղքերի համար, կամ որ այնտեղ բարոյական տեսանկյունից ինչ-որ հատուկ բան է տեղի ունեցել։ Պարզապես սովորական բրոնզե դարե քաղաքներ, որոնք ապրել են իրենց սեփական կյանքով և որոշ պահի անհետացել են օբյեկտիվ պատճառներով։ Եվ երկնային պատժի լեգենդը կարող էր հայտնվել ավելի ուշ, որպես ողբերգությունը բարոյականության և վախի տեսանկյունից բացատրելու փորձ։ Ինչու է առասպելը գոյատևել և ինչպես է այն օգտագործվում։ Սոդոմի և Գոմորի պատմությունը պարզապես պատմություն չէ հին քաղաքների մասին։ Այն բարոյական լեգենդ է, որը գոյատևել է հազարավոր տարիներ և մինչ օրս օգտագործվում է գրքերում, քարոզներում, քաղաքականության մեջ։ Ինչու՞։ Որովհետև առասպելը հարմար գործիք է։ Այն պարզ բացատրություն է տալիս բարդ իրադարձությունների համար։ Այս քաղաքները կործանվեցին, որովհետև վատն էին։ Այս տարբերակը համապատասխանում է կրոնական բարոյականությանը և իշխանությանը, քանի որ ընդգծում է պատժի և վախի գաղափարը։ Իրականում հին ժամանակներում մարդիկ պարզապես չգիտեին աղետների բնական պատճառները։ Եթե հանկարծ երկրաշարժ էր բռնկվում կամ երկրքից ինչ-որ բան էր ընկնում, դա թվում էր մեղքերի համար պատիժ։ Հատկապես եթե հասարակությունն արդեն լարված էր, աղքատ կամ փլուզվում էր ներսից։ Հետագայում, երբ կազմվեցին կրոնական տեքստերը, այս գաղափարները տարածվեց։ Քաղաքի հետ պատահող ամեն ինչ նրա վարքագծի պատճառով է։ Այսպիսով աղետը դառնում է բարոյական դաս, այլ ոչ թե բնական ուժերի կամ պատմական գործընթացների արդյունք։ Եվ նույնիսկ այսօր 21-րդ դարում այս լեգենդը օգտագործվում է տարբերվող կենսակերպով ապրող մարդկանց նկատմամբ ատելությունը, խտրականությունը և վախը արդարացնելու համար։
Թեև իրականում սա պատմություն է ավերված քաղաքի մասին, որը ժամանակի ընթացքում փաթաթվել է կրոնական փաթեթավորմամբ։ Սակայն գիտությունն ու պատմությունը մեզ այլ բան են սովորեցնում։ Աղետները տեղի են ունենում ոչ թե բարոյականության, այլ տեկտոնական սարների, երկնաքարերի, կլիմայի, սոցիալական հակամարտությունների պատճառով։ Եվ սա հասկանալը նշանակում է դադարել վախենալ առասպելներից եւ սկսել հասկանալ իրականությունը։ Այսպիսով ինչ ունենք արդյունքում։ Սոդոմն ու Գոմորը կարող են լինել բրոնզե դարի իրական քաղաքներ։ Հնագիտությունը մատնանշում է հին բնակավայրերի գոյությունը, որոնք հակարծակի ոչնչացվել են։ Պատճառները՝ երկրաքարի պայթյուն, երկար շարժադներ կամ նույնիսկ սովորական պատերազմներ, այս ամենը իրական սցենարներ են։ Սակայն կրոնական տեքստերը այն ներկայացրել են այլ կերպ, ոչ թե որպես բնական աղետ, այլ որպես աստվածային պատիժ։ Ինչու՞, որովհետև այդպես ավելի հեշտ է բացատրել ողբերգությունները, բարոյական պատշաճ կտրել եւ պատժել թշնամու կերպարը։ Գիտությունը հակառակն է ասում, այն ցույց է տալիս, որ իրականությունը գետնական բացատրությունների կարիք չունի։ Ամեն ինչ, որը համարվում է հրաշք, ի վերջո գտնում է գիտական բացատրություն, երկրաբանության, հնագիտության, ֆիզիկայի եւ տրամաբանության միջոցով։ Եվ հենց սա է գիտական մոտեցման ուժը։ Այն չի վախեցնում, չի դատում եւ չի մանիպուլացնում։ Այն օգնում է հասկանալ, թե ինչպես է գործում աշխարհը։ Նույնիսկ երբ խոսքը վերաբերում է հազարավոր տարիներ գոյատևած լեգենդներին։ Հավանեցեք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Մինչ հանդիպում։